Հայաստանում ընթանում են Ազգային ժողովի հերթական ընտրությունները։ Ընտրախախտումների վերաբերյալ ահազանգերը բազմաթիվ են։ Հրապարակում ենք նոր տվյալներ։ Իմ տան վրա թուրք են բերել գրանցել։ Քաղաքացին ահազանգում է։ Ահազանգ, Օշականի մշակույթի տուն, 17/25 ընտրատեղամաս։ Քաղաքացիները մուտք են գործում քվեաթերթիկով։ ԱԺՔՊ-ական պատգամավոր և պատգամավորության թեկնածու Սերգեյ Բագրատյանը չի հեռանում Վայոց ձորի 36/20 ընտրատեղամասից։ Ահազանգ, Գարգառի 22/34 ընտրատեղամասում վարչական ղեկավարը ու իր թիմակիցներն ուղղորդում են քաղաքացիներին։ Սոլակ գյուղի գյուղապետի հայրը ընտրատեղամասից չի հեռանում և հսկում է ընտրատեղամասի աշխատանքները։ Ընտրախախտման ահազանգ, Լոռու Լեռնանցք գյուղի 22/26 ընտրատեղամասում ՔՊ վստահված անձը մտել է քվեախցիկ և իրականացվում է խմբակային քվեարկություն։ Գյումրու 31/41 ընտրատեղամասից արված այս տեսանյութից պարզ է դառնում, որ քաղաքացիները քվեաթերթիկները դուրս են բերում քվեախցիկից, ցուցադրում վերահսկողներին և այնուհետև նետում աղբարկղը։ Բաժանորդագրվեք Արմաթ Մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։